ողջույն Հայաստան, Սփյուռք եւ հատկապես Ջերմագին ողջույն Արցախ! Ամենասիրված, ամենավարկանշային, ամենաեմոցիոնալ եւ ամենաազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Հզոր ձայնի տեր, մեր բոլորի կողմից շատ սիրելին։ Այսօր լքում է նախագիծը։ Բայց բարեք ու շնորհակալություն հայտնենք մասնակցության համար այս նախագծում։ Ո՞վ է գալիս։ Եկեք։ Գիտեմ ինչ եմ խոսել։ Նորմալ է, սիրուն եմ։ Մատար։ Քո համար տես Անայ ջան, մտածել ենք երկու երգ, երկու տարբերակ։ Արի Բլբուլի հիթը մի հատ անցնենք։ Հայացք ունեմ, որ այդ ուզում եմ ընդհանրապես անեմ։ Այդ ո՞րն է։ Ո՞ր հայացքն այս։ Հիմա դուք հասկացաք։ Ես հասկացա։ Հայ քամի Գարուն եկան ջանիս հատը Շատ սիրուն է ստացում։ Գոնե մի տունը պետք է մի հատ երգես, ընդհանուր հասկանանք։ Այս գալա ամերգին։ Հատը։ Այս գալա ամերգին։ Մի հատը։ Դուբլ 30։ Այս գալա ամերգին։ Կկատարեմ Աշուխ Բլբուլի Մակարենա ստեղծագործությունը։ Մակարենա։ Յա, վայ։ Վայ։ Գնացինք, դավաց։ Բեք վոկալ կկանգնացնենք։ Ես գլորիկն եմ, բույ-բույ, լա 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 լա։ Պամ պարարամ պամ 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 պամ։ Երկ այնպիսին է, որ ինձ վերադարձնում է նորից իմ ափսեի մեջ։ Իմ ամպլուայի մեջ եմ, իմ ժանրի մեջ եմ։ Վարդգես ինչպես միշտ լինելու է գլամուր։ Պահում ենք իր այդ կանացի գեղեցիկ կերպարը շքեղ շորով, ավելի վառ գույներով ես պատկերացնում, ավելի մեղմ, սև ու վառ։ Ուզում եմ փոխանցեմ իմ հանդիսատեսին ավելի զգացմունքային էմոցիա։ Պետք է կատարեմ շատ էմոցիոնալ, որպեսզի կարողանամ տեղ հասցնել ժյուրիի անդամներին, հանդիսատեսին եւ հեռուստադիտողին։ Մաքսիմալ փորձում եմ նենց անեմ, որպեսզի այդ բոլոր զգացմունքները փոխանցեմ հանդիսատեսին։ Եվ Բումչիկի բումչիկի բում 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 բումչիկի բումչիկի բում բում Ողջույն Հայաստան, ողջույն Արցախ, ողջույն Սփյուռք։ Ամենասիրված, ամենասպասված, ամենաեմոցիոնալ, ամենաազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր իրենց ներկայությամբ, իրենց ծափահարություններով ու ժպիտներով ոգեշնչում ու կենդանի լիցքեր են հաղորդում մեր սիրելի ու ձեր սիրելի արտիստների, խոսքս իհարկե հանդիսատեսի մասին է, Հավատարիմ։ Ինչ էր։ Հավատարիմ ասեցիր, փոքրինչ նեղվեցի, մեր հանդիսատեսը իհարկե շատ հավատարիմ է, իսկ այ ժյուրիի կազմում կա ոմն, ով հավատարին չէ իր խոստումներին, մատով էլ չեմ կարող ցույց տալ, ով որովհետև չկա։ Նրա մասին ես։ Նրա։ Նրա։ Այո, հիշում եմ անցած համերգին փոքրինչ ակնարկեցի, որ միամսյակ է։ Կինեմ, անակնկալներ եմ սպասում։ Ու
Չկա, ոչ անակնկալը, ոչ նվերը, ոչ էլ առավել եւս նա։ Ճիշտ ես ասում, սևակն իսկապես չկա, բայց բոլորը այդպես չեն, օրինակ նա միշտ ներկա է, ամենամախմուր, ամենագունավոր, գարնան բողբոջի պես հույս ու ջերմություն տվող մշտարթուն, մշտավառ արփի։ Ինչ կասես դու։ Ես ընդհանրապես սոցկայքերին տենց չեմ հետևում, չգիտեմ ուր ա գնացել, ում հետ ա գնացել Իտալիա կնոջ հետ, ինչի ա գնացել, այո, համենայն դեպս սիրուն նկարներ էին, շարունակենք մեր շլացուցիչ համերգը, որովհետև այստեղ է, այո, workshop-ներին մասնակցած, գալա համերգներին եկած եւ այսօր է ներկա Նիկ Եգիբյանը։ Ես Նիկ Եգիբյան։ Սևակը երկրում չի, շատ ճիշտ ես ասում, մարդ պիտի պատասխանատվություն ունենա, օրինակ երեխա էր, գնաց նորմալ արտերկիր, եկավ գեղեցկուհիս, ով որ մեր երեխեքի բախտն էլ ա բացելու արտերկրյա ճանապարհորդությունների, իր սեփական անձնական բախտն էլ կարմրելու է ու բացվի։ Սոֆիա Խուլիան։ Մարդ կա հավատարիմա մեկ նախագծի, մարդ էլ կա հավատարիմա մի քանի նախագծերի, Շանթի ամենահավատարիմ հյուր ժյուրի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ազգային ելքով ապրող և ոգեշնչվող Արսեն Գրիգորյան։ Ահա ժյուրի այսօրվա կազմը։ Անցած համերգից հետո, գիտեք, մենք ամեն համերգից հետո, ավելի շիշտ ամեն համերգի սկզբում, մեր մասնակիցներից մեկը արդեն լքում է մեր նախագիծը, այո։ Եվ անցած համերգից հետո սոցկայքերում բուրըն քննարկումներ էին, այո, որովհետև նախագիծը լքել էր Վահեն, եւ սկսեցին գրել, վայ, բա Վահեն, ինչի հանեցիք, ինչի հանեցիք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք չենք հանել, դուք եք հանել, մենք ով ենք, մենք այդ երեխաներին սիրում ենք, փայփայում ենք, երգացնում ենք, այո, բարձրացնում, աճացնում, բերում ենք, հասնում ենք էստեղ, որ դուք քվյարկեք, լավ չեք քվյարկել, դուրս մնաց սրանից, հետո եզրակացություն կանեք, ավելի ակտիվ եղեք, որովհետև ունեք ընդամենը մեկ ժամ, որպեսզի ձեր սիրելի արտիստը մնա նախագծում, քվյարկեք։ Սոցցանցերում քննարկում են ամեն ինչ կապված ազգային երկրի հեռուստանախագծի հետ։ Քննարկման ընթացքում կան նաև մտքեր ու հաղորդագրություններ, որ ժյուրին պետք է որոշի։ Այդպիսի իդեաներ են կան գաղափարներ, ինձ շատ հետաքրքրում է, օրինակ, կուզեիք այս փուլում Արփի ջան, օրինակ, դուք ընտրեիք, ով է մնում, ով գնում։ Իրականում ինձ էլ են անձամբ ինձ այդ հարցը տվել են, թե ինչու չեք դուք քվյարկում, ինչու չի ձեր որոշմամբ անցնում այս գալա համերգների մասնակիցները, ես անընդհատ բացատրում եմ, որովհետև ամենաբարդը մենք ենք արել, որովհետև ընտրել ենք 13 մասնակիցների, ովքեր բոլորն էլ արժանի են հաղթելու որպես ազգային երգիչ, բոլորը, որովհետև նրանք բոլորը ուրեն հիանալի տվյալներ, բեմական երկելու շնորհք, տաղանդ, ամեն ինչ, բայց սա այն դեպքն է, ես կարծում եմ, օրինակ ես որպես հեռուստադիտող, ոչ թե որպես կատարող, ես կարծում եմ, որ ես ինքս միշտ կուզեի ինչ-որ արտիստի համար տոմս գնել և ներկա լինել նրա համերգին, սա այն դեպքն է, թե հանրությունը, ժողովուրդը, հասարակությունը, մենք նրանց հնարավորություն ենք տալիս, այսինքն ընտրելու իր արտիստին, հասկանալու, թե ով է նրան սիրելին, ով կարող է լինել ամենասիրվածը, ում համար դռներ կջարդեն և կգնան վայելելու նրա երգերը, բացի հզոր ձայնը, այսինքն դա բավական չէ, պետք են ուրիշ հույզեր, զգացողություններ, տեմբր, չգիտեմ, ինչ որ մի ուրիշ բան, որով ազգային երգիչը կարող է գրավել մարդկանց սրտերը։ Իհարկե չէի ուզի, մենք փաս, թող ընտրի ժողովուրդը ու քվյարկեք, շատ, շատ, շատ քվյարկեք, շնորհակալություն։ Հարցս նաև յուրաքանչյուրին են ուզում տալ, Սով ջան, կուզեիք դու ինքդ ընտրեիս։ Չէ, Ավետ ջան, ես սրտից թույլ մարդ եմ, դրա համար ուզում եմ, որ իմ ազգի հետ միասին ընտրենք։ Շատ լավ։ Նիկ,
Կարծում եմ, դե ես մի քիչ ավելի երկրորդական դերերում եմ ըստեղ եւ շատ գոհ եմ եղել հենց այդ դերով, այո, հենց ամենը։ Ինչ խոսում, Էգիդյան։ Ես ընդամենը երրորդական կարծիք եմ եւ շատ սիրում եմ իմ դերը եւ ուզում եմ ոչինչ չփոխվի, որտեղ ես չեմ ուզում ստանձնել ծանր բեռը, հա, որ Տենց լավա, չէ։ Իհարկե լավա։ Գալիս եմ, լսում եմ, ուրախանում եմ բոլորի հետ ապրումները, այդ ամեն ինչը պոզիտիվը վերցնում եմ, գնում եմ։ Մնացածը պետքա ժողովուրդը ընտրի, որովհետեւ իսկապես այնպես է, որ եթե դու ինչքան է սիրես արտիստին, եթե չես քվեարկել այդ արտիստի համար, հետո պետք չի մեղադրել ժյուրիի անդամներին, նախագիծը եւ այլն, մեղադրիր ինքդ քեզ։ Արսեն, որպես բազմաթիվ հերոստանախագծերում ժյուրի եղած անձ, կուզեի նայք ֆինալում ընտրությունը լիներ ժյուրիին կամ որևէ պահից սկսած էլ հանրության վրա այդ պատասխանատվությունը չլիներ։ Իմ կարծիքով Արփի ասածը շատ ճիշտ է, որովհետև ժյուրիի հիմնական գործառույթը բերել հասցնել լավագույններին։ Հիմա յուրաքանչյուրը 13-ից ժյուրիի համար ինքը հաղթող է, այսինքն 13-ն էլ այս եթերաշրջանին իրենք հաղթող են։ Եվ շատ ճիշտ է, որ ժողովուրդը ինքը պետք է ընտրի, բայց ես օրինակ այստեղ հաշվի առնելով իմ փորձը երկար տարիների, ես կուզենայի որևէ մեկը ինքը գողմնակալություն չանի, երբ որ ասենք թե հաղորդագրություն է ուղարկում, իր բարեկամին չուղարկի, իր ծանոթին չուղարկի, այլ հենց իր վերաբերմունքը երկչի նկատմամբ, երկի կատարողականության նկատմամբ, երկչի ձայնի ինչպես նկատեց, ընդհանուր իր հնարավորությունների, որովհետև այդպես կլինի հաստատ անաչար ու կհաղթի, իսկապես 13-ն են հաղթում այդ դեպքում, որովհետև այս պարագային մեկը ինչ-որ առանձնացավ, բայց ժողովրդի ընդրությամբ։ Շնորհակալություն։ Ես էլ, օրինակ, այո, ես էլ միշտ բոլորին լսում եմ, հետևում եմ, վերջում SMS-ը ուղարկում եմ Սեբակին։ Ես որպես նախկին ժյուրիի անդամ, իսկ ես կող կլինեի ինքս ընտրելու, ում եմ հերացնում, ու չէ եւ հանրության վրա երբեք չէի դնի։ Ինչու՞։ Որովհետեւ կարծում եմ մեկ ավելի լավ գիտե։ Դա իմ սուբյեկտիվ միշտ տարբերվող կարծիքն է, հանրությունը երբեմն սխալվում է։ Այնուամենայնիվ, նստած են հիմա դահլիճի մարդիկ, ովքեր լքել են նախագիծը, ուզում եմ ջերմ ծափահարենք, թե Վահեին, թե հանրությունին, թե Նոնային։ Իրենք ցնցուղի տակ չեն լացում, այդ րոպե մի քիչ հաճախ։ Իրենք ցնցուղի տակ երկում են ավելի շատ, ու իհարկե շնորհակալություն, որ յուրաքանչյուրը այստեղ ներկա են, բացի որպես հանդիսատես, նաև այստեղ մենք օգտվում ենք մեր դուրս եկած մասնակիցների ջերմությունից ու ընկերասիրությունից ու տաղանդից։ Այո, շատ եթերում ազգային երգիչն է։ Նախագիծը կլքի եւս մեկ մասնակից, ով կիմանանք հաշված րոպեներ անց, մինչ այդ ողջունենք մարդկանց, ում շնորհիվ մենք եթերում ենք։ Ծրագրի, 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 մեր ծրագրի, ծրագրի, ծրագրի։ Գլխավոր գործընկեր ծրագրի, հեյ, գլխավոր գործընկեր ծրագրի, հեյ, նոր ծուր խանութների ցած, ցած, եվրոպական ջուբ, ջուբ, ապրանքանի շիվարձը ծած, կողականությամբ ներկերով ջուբ, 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 Nortun Jup Jup Kohert nevi LV Mer gortsankerne ELV elektrotechnika i khanutneri tsantsa tsantsa Vora handisanume ashghara hrtsak Sony Samsung Toshiba angerutyunneri pashtonakan gortsankera ha ya sta nu Շնորհակալություն մեր գործընկերոջ Պրոլետ Արմենիա ընկերությանը, որն այսօր քեղ տաղավարն ապահովել է ժամանակակից լուծումներով ագեցած LED էկրաններով։ Պրոլետն առաջարկում է ցանկացած դիզայնի ամենավորակյալ LED էկրանները, որոնց շնորհիվ կարող եք իրագործել ձեր բոլոր գաղափարները, ինչպես ասում են գաղափարը ձեզնից, իրականացումը Պրոլետից։ Պրոլետից ցած։ Շնորհակալություն Live Sound ընկերությանը, որն ապահովում է մեր ծրագրի ժամանակակից, ժամանակակից, ժամանակակից ձայնային հնչողությունը։ Live Sound-ի բարձրակարգ տեխնիկայով եւ մասնագետներով կարող է
ձեր ցանկացած համերգային ծրագիրը կազմակերպել պրոֆեսիոնալ մակարդակո ջիվո ջիվո շնորհակալություն բգո Երբ ենք գնալու Կրասնադար ես համերգով եկավ ամենադժվար ամենատխուր պահը ինչպես միշտ տխրությունը ես կիսում եմ որպես հաղորդավար մենակ Իսկ Թոմաս, քանի որ այսօր հատկապես շատ շքեղ է, ծափահարեք Թոմային և ձեզ պահենք մեր գեղեցկությունը։ Շնորհակալություն, չի կարելի վարդագույն այս գեստով տխրել, հասկացա՞ք։ Ես գնամ, կգամ ուրախ պահերին։ Գնա Թոմջան, գնա և արի ուրախ պահերին։ Սել հեռուստադիտող նրանցից մեկն այսօր մեր նախագծին կասի ծտեսություն, իսկ թե ով կիմանանք ռոպեներ անց։ Հիմա վեցյակը կներկայանա, ծափահարենք այնպես, ինչպես վերջին անգամ։ Նայք ինչ սիրուն են բոլորը, միա ծափահարենք շատ։ Սիրելի հեռուստադիտող, մեր սիրելի վեցնյակից մեկը ձեր պատճառով այսօր կլքի նախագիծը։ Հեռուստադիտողի քվեարկությամբ է, որ նախագիծն ամեն անգամ լքում է մեկը։ Ես պատահականության սկզբունքով կտամ անուններ, ոչ թե վարկանիշային ռեյտինգային ձևով, ով ինչքան է հավաքել։ Ես կտամ անուն, որը նախագծում է։ Սկսենք ամենադրամատիկ ու ամենաոչ ցանկալի պահը, ոչ ձեզ, ոչ մեզ համար։ Եվ այսպես։ Կտամ այն մասնակցի անունը, ով շարունակելու է պայքարը ազգային երգիչ հեռուստանախագծում։ Ուզում եմ չնեղվեք, դուք վեցնյակդ այնքան սիրված եք, բոլոր տարիքային խմբերում, վեցտել հասցրել եք, սիրվել, ունենալ շատ կարճ ժամանակահատվածում ձեզ սիրողների բանակ, աշխատել պրոֆեսիոնալ մարդկանց հետ, շաբաթ առ շաբաթ էլ ավելի արհեստավարժ ներկայանալ այս շքեղ բեմում։ Եվ նախագծում է Անի Խարատյանը։ Գիտարով աղջիկը ուզված հեռանում է, ծափահարենք ինչ է վերջ։ Վեց սրտի բաբախից լսվում է հիմա հինգինը, Անին նախագծում է Խարացյան, շատ շուտով մենք կլսենք ևս մի անուն, որ նախագծում է։ Անունները ես հայտնում եմ պատահականության սկզբունքով, ոչ թե ով ինչքան ձայն է հավաքել սկզբունքով։ Նախագծում է Սամվել Մալոյանը։
Վեցից երկուսն հայտնի են, որ շարունակելու են. Սամվել Մալոյան, Անի Խարատյան. Սիրելի հեռուստացույցներ, ու ձեր վճիռն է սա, ով է գնում, ով է մնում. Հեռուստադիտողի քվեարկությունն է, ոչ ժյուրի, ոչ հանդիսավարի, ոչ երաժշտական պրոդյուսերների, ոչ նվագախմբի ու ոչ էլ այստեղ ներկա հանդիսատեսի. Որոշողը դուք եք, ձեր տանը անմիջապես համերգից հետո այդ մի ժամվա ընթացքում է կայանում վճիռը, ով է հեռանում նախագծից. Ասացս այն է, որ ազգային երգիչ հեռուստանախագծում իր երաժշտական գոյությունը այս անգամ ձեր քվեարկության շնորհիվ ապահովել է Ջիվան Մկրտչյանը։ Երեքն էլ շնորհքով, երեքն էլ ամեն անգամ շատ լավ մասնակցած թե ժողովրդական ժանրում, թե էստրադային, այս երեքից մեկի անունը հիմա կլսենք և նա շարունակելու է մեր հեռուստանախագծում ևս մեկ շաբաթ հետո երգել. Մեր նախագիծը չի ասում ցտեսություն, Հարություն Մարգարյանը։ Ես բազմիցս բարձրաձայնել եմ, որ մասնակիցների անունները պատահականության սկզբունքով եմ ասում, ովքեր են մնացել, այլ ոչ թե ովքեր ինչքան ձայն են հավաքել, բայց սա այդ դեպքը չէ, այստեղ կանգնած են երկու մասնակից, որ իսկապես հավաքել են քվեարկությամբ նվազագույն ձայներ. Երկու մեզ համար, վստահ եմ ձեզ համար էլ, շատ ուժեղ ձայն, երկու շատ հետաքրքիր մասնակից ու նվազագույն հեռուստաքվեարկություն։ Վստահ եմ ում անունն էլ տամ, բոլորս ենք տխրելու, որովհետև թե մեր դրդոն, թե մեր աղջիկը անսպարտ ձայնով արժանի են այս նախագծին։ Ցավոք սրտի, նրանցից մեկը մնալու է, իսկ մյուսը մեզասից տեսություն ու կամ դահլիճում, կամ այս բեմում արդեն ոչ որպես մասնակից լինի։ Դա կլինի մեր սիրելի Հակոբը, թե Անահիտը, քվեարկությունը ցավալի է կրկնակի։ Սիրելի հեռուստացույցող, սիրելի հանդիսատես, ժյուրիի հարգարժան անդամներ, հեռուստադիտողի քվեարկության արդյունքում նախագծում է
Անահիտ Ղազարյանը։ Դերդո, իմ դերդո, եկեք ծափահարություններով, հոտնկայս կարել է նաև, դերդոն արել է ամեն ինչ, որպեսզի ազգային երկիչ հեռուստանախագծում ներկայանա այս նախագծի անվանը վայել, ազգային երկիչ, նրա երկած բոլոր երկերը տպավորված մեր ուղեղում են, մեր սրտում ու մեր հոգում, այս տղայի անունը Հակոբ է, մեր սիրելի Հակոբը, ով շարունակելու է հետևել նախագծին, լինելով մեզ հետ, մենք բոլորս այս ծափահարություններով քեզ հակասում ենք, շնորհակալություն քո մասնակցության համար։ Այդուք տանը քվեարկում եք կամ քիչ եք քվեարկում, իսկ հետո այստեղ ժյուրին է ստիպված լինում իր սիրելի 13-ի մեջ գտած փայփայած մասնակցին ձեր փոխարեն սիրելի հեռուստատողներ ասի խոսքեր։ Նիկ ջան, շատ այս պահին ինձ համար ծանր է իրականում խոսելը, որովհետև ես Հակոբին մի քիչ ուրիշ տեղ էի արդեն տեսնում և շատ անակնկալի եկա իրականում ընտրությունը հեռուստատիտողի ինձ համար մի քիչ վերջի երյակը առհասարակ ինձ համար շատ ծանր էր հետը, որտես այդ երեքին կանգնած։ Հակոբ ջան, չգիտեմ ինչ ասեմ, ենքան ես երգում, որ ես չեմ երգի երբեք, պես պրոյեկտը կեզ բնականաբար տվել այդ հնարավորությունը և այդ պլատֆորմը, որպիսի կեզ տեսնեն, ճանաչեն, սիրեն և ցանկանան բերել և ավելի հանրայնացնել կեզ։ Մի խոսքով ճանաչ ճանապարհ։ Արփի ջան, արփի Հակոբ ջան, բայց հիմա այսպես ժպիտով եմ ուզում հիշել, այնքան եմ ծիծաղել անցյալ անգամ ելույթիցդ հետո, որ ասիր, ախր տենց պլանավորել էի, որտեղ, որ մասում ինչ անեմ, բայց չստացվեց, այն գնացել եմ տուն, բայց այնքան եմ ծիծաղել այդ անկեղծությանդ վրա, որ դու այդքան անկեղծ արտահայտվեցիր, եւ դա քո աչքերի մեջ է, քո երգի մեջ է, դու շատ անկեղծ ես, դա հանդիսատեսը ունկնդիրը անպայման զգում է, շատ եմ ցավում, իսկապես դու այն մասնակիցներից ես, որ ես ուզում էի էլի անպայման տեսնել ու տեսնել, թե ինչպես ես դու փայլում բեմում և ինձ համար դու ինչպես Ավետնի ասում, դու մնացիր են իսկական դրդոն, ապրես, քեզ լիքը հաջողություններ եմ աղթում, սրտանց և պատրաստ եմ ամեն կերպ միշտ քեզ ինչ որ բանով օգտակար լինել, մերսի։ Կհիշես։ Այո, հիշում եմ և ես ուրախ եմ, որ այդ ժամանակ ես դեր խաղացի, որպեսզի Հակոբը առաջ գնա։ Հակոբ ջան, դու ունես բոլոր տվյալները, որ դու կարողանաս հայ բեմը զարդարես, դու երգիչ ես, թե ձայնային առումով, թե հոգով, թե աշխատասիրությամբ, դու առաջ ես գնալու և ես անձամբ պատրաստ եմ օգտակար լինելու քեզ ամեն ինչում, որպեսզի հաստատ դու զարդարես մեր հայ բեմը։ Շնորհակալություններով։ Սոֆյան, ուր եք տանում։ Ամեն տեղ էլ տանելու եմ, ես նստած նայում էի իմ ցուցակին, որ մեր դեմը դրածած 10 մասնակցի անունն էի նայում ու հասկանում էի, որ 10-ից 10 մատը սա, որ մեկն էլ չլինի, մեկը կտրեն, ցավելույա, Հակոբին շատ սիրեցի, շատ, ու ոնց ասեց մեր մեծությունը, որ ինքը կզարդարի մեր հայ էստրադան, ու ես պատրաստ եմ դրա համար անեմ ամեն ինչ, ես սպասում եմ քեզ։ Մեր նախագծի անունից էլ մեր պրոդյուսերական և երաժշտական պրոդյուսինգին
անունից ուզում ենք ասել, որ շատ հաճելի աշխատակից մարդ ես ու ոչ մի խնդիր չտված, դասիրակված, լավ ազնիվ, արդար, ընտիր, մաքուր, լավ երգող Դրդո! Շնորհակալ եմ. Մայրիկն է նստած տխուր, ուզում եմ ասել ես քանից հետո, ես հրաշալի խոսքերից հետո դուք պետք է հպարտությամբ ընկալեք մեր Դրդոյի մասնակցությունը ու այսքան մասնագիտական խոսքերից հետո, որ հիացած են, դուք պետք է շատ հպարտանաք ձեր դասյարակած որդով։ Շնորհակալություն ձեզ առանձնահատուկ։ Ես նախ շնորհակալ եմ իմ մայրիկից, որ ուղորդեց ինձ մասնակցել ես ծրագրին։ Ես ուզում եմ, մամջան, քեզ ասել, որ չտխրես, այս ամեն ինչը մենակ սկիզբն է։ Ես իմա սկզբում այս ամեն ինչը ասեմ, որ դու գնանք ինք ինձ ասի։ Այո, շնորհակալ եմ, իսկապես, այս վարկյանները շատ գիտեմ ինչքան էմոցիոնալ են, բայց հազար խոսքի փոխարեն, ես ուզում եմ հիմա հեռուստադիտողին մեծ շանթական ամոթանք տանք այս բեմում, գիտես ինչ, խոսքերով չէ, երգելով, հենց քո այն ամենահուզված պահին դուրս գալուտ վիճակում, նենց մի հատ Դրդո անես, նենց երգես, որ տանը նստած, հասկանամ, որ իզուր էր շուղարկելը, Հակոբ Օհանյան։ Դրդո ուզում եմ ասել, որ դուք ո ներկայությամբ լինելու ես հաջորդիվ, ոչ որպես մասնակից, բայց որպես լինելիություն ու գոյություն, մենք ես տեսնելու ենք այստեղ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շանթ հեռուստաընկերություն։ Ձեր քվեարկությամբ նախագիծը լքած Դրդո։ Շնորհակալ եմ։ Տունը ներկայացնում է եվրոպական ջուբ ապրանքանիշի բարձր ծածկողականությամբ ներկեր։ Ջուբ ներկերը էկոլոգիապես մաքուր են և անվտանգ, խոնավակայուն և երկարակյաց։ Գույների ընտրությունը շատ մեծ է, հեշտությամբ կարող եք ներկել թե ձեռքով, թե ապարատով։ Բոլորիս կողմից շատ սիրված ապաչի նորույթները շարունակվում են, նարնջի միջուկով քաղցր ու համեղ նոր թվացկաբլիթները բնական են, ինչպես նարինջը, կարծես նարինջն է քինքդ շոյում։ Ապաչի, նարնջային համեղ ընդմիջում, ապաչի, երբ նարնջային թվացկաբլիթ ես ուզում, արի։ Ուշադրություն, գնիր սյուրպրիզ, ստացիր սյուրպրիզ։ Մարտի 2-ից ապրիլի 12-ը ներառյալ գնիր կանխիկ կամ ապարիկ տարբերակով ցանկացած Samsung smartphone կամ պլանշետ և ընտրիր 3 նվերներից որևէ մեկը։
անլարական ճակալ, խելացի ժամացույց կամ power bank։ Ի դեպ, պատվերները կարող եք ամրագրել նաև առցանց։ Շանթի եթերում ազգային երգիչ հեռուստանախագիծն է ամենաերաժշտական ուղեկիցը ձեզ սիրելի հեռուստադիտող, իսկ մենք սկսում ենք։ Ասեմ, որ մեր երկու խմբերն արդեն միացել են իրար, այսօր ելույթ կունենան բոլոր 9 ֆինալիստներն, ամեն սկսնելուց առաջ եւս մեկ շատ կարևոր ինֆորմացիա։ Մասնակիցների հիվանդության պատճառով հիշում եք, որ եղավ համերգ, մենք բաց թողեցինք։ Այսօրվա քվեարկության արդյունքում, սիրելի հեռուստադիտողներ, 9 ֆինալիստներից ոչ թե մեկը դուրս գա, այլ միանգամից երկուսը։ Դրա համար եմ ասում, հեռուստադիտող, եղեք ձեր սիրելի արտիստների լավ երկող արտիստների հանդեպ, գեր ու շատ իր գեր ակտիվ ու քվեարկեք շատ ու շատ նրանց օգտին։ Գարիկ Բանդուրյանի խոսքերով, Խաչատուր Ավետիսյանի գեղեցիկ երաժշտության ներքո, երբ հանդուն ես ինձ գեղեցիկ երգը, երգելու է դիմավորեք մեր Ջիվան Մկրտչյանը։ Ես գալա համերգին կատարելու եմ երբ հանդում ես ինձ ստեղծագործությունը, որի երաժշտության հեղինակն է Խաչատուր Ավետիսյանը, իսկ բառերի հեղինակն է Գարիկ Բանդուրյանը։ Երգը այնպիսին է, որ ինձ վերադարձնում է նորից իմ ափսեի մեջ, Խաչատուր Ավետիսյանական ոճի մեջ, շատ սիրուն է ստացվում, ինձ դուր է գալիս ամենայն դեպս եւ հուսով եմ դուր կգա նաեւ հանդիսատեսին։ Կրկին բենդի եւ մեր երաժշտական պրոդյուսերի շնորհիվ նորից երգը ստացել է շատ աշխույժ գործիքավորում, շատ գեղեցիկ, շատ ժամանակակից, ինքը drive-ով լի է ու հուսով եմ, որ դուր կգա մնացածին այնպես, ինչպես ինձ։ Երկը կերկեմ հնարավորինս նուրբ, հնարավորինս զգացմունքային եւ հուսով եմ, որ իմ սրտի զգացած զգացմունքները տեղ կհասնեն հանդիսատեսին եւ նրանց նույնպես դուր կգա, նրանք կվերհիշեն իրենց սերը, իրենց խանդը եւ հետաքրքիր պատմությունները։ Making love.
Հարգալյալ ժյուրի, մրով, ի՞նչ տպավորություններ ունես, երբ խանդում ես ինձ Խաչատուր Ավետիսյանական երգից։ Ճիշտ ասած, այդ խմբի մեջ չկար Ջիվանը, որ ես ներկայի workshop-ի ժամանակ, բայց եթե լիներ, ես իրեն կընտրեի, անպայման կեցես, շատ սիրուն երգեց և շատ սազում է երգը, երբ խանդում ես ինձ, երգը քեզ շատ է սազում, այնպես որ բրավո։ Շնորհակալություն։ Սոֆիա, ուր ենք գնում, սիրելիս։ Կգնանք երևի Ուֆա։ Ուֆա։ Ջիվան ջան, քո մեջ այնքան մեծ, բարի, մաքուր հայի հոգի կա, ես դա զգում եմ, քո մեջ, քո երգի մեջ, խնդրում եմ էդի պահպանի, ու ուզում եմ, որ հեռուստադիտողն էլ էդ զգա, որ քվեարկի քո համար։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Գեղեցկուհիս։ Ջիվան, դու պիտի լինես քո ափսեի մեջ, որպեսզի այդքան սիրուն համով հոտով ներկայացնես երգը։ Այսօր դու քո ափսեի մեջ էիր, քո ռեպերտուարի մեջ էիր, և ես քեզ ուզում եմ մի խորհուրդ տալ, որ լավ կլիներ, որ դու Խաչատուր Ավետիսյանի երգերով մի ձայնասկավառակ որևէ հավաքածու թողարկեիր, որովհետև շատ ականջահաճո, ես օրինակ մեքենայի մեջ հավեսով կլսեի քեզ քո այդ անուշ քաղցր և հոգիդ մեջ դրած կատարումը, ապրես։ Շնորհակալություն։ Նիկ, ես մի քիչ ուզում եմ անկեղծանալ, անցած անգամ, այո, Արփին, քանի որ Արփի հետ մենք շփվում ենք արանքներում ելույթների, անցած անգամ ինձ առհասարակ չէր տպավորը, անկեղծ եմ ասում։ Այս անգամ կոնտրաստային շատ մեծ տարբերություն զգացի և այն չոր նոր Արփին ասեց, հասկացա, որ քո ջրի մեջ ես լավ ձուկ, սենց ասեմ, ուղղակի միակ բանը, որ կուզենայի փոխեր, այդ կաղապարից հետ դուրս արի, զգում եմ զսպվածություն, մի հատ կա ձիկ զսպվածություն, որտեվ երբ ձայնդ լսում եմ, այդ հոգին զգում եմ, բայց երբ տեսնում եմ, դու սենց շատ լարված ձիկ կանգնած, սենց ձեռքդ սենց մի փոքր դողումը, այդ չեմ ուզում լինի, ուզում ազատ լինես, ուզում եմ վայել ես ամեն մի վարկյանը բեմի վրա, որովհետև ես հիմա անկեղծ շատ մեծ հաճույք եւ բավականություն ստացա քեզանից, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Գիտես, մեր Տոմայի քրքրաշատ երազանք Սևակը, եթե այստեղ լիներ, կասեր դա հաճելի զսպվածություն է, իր խոսքերն էլ հնչեցնենք, որովհետև Սևակ, դու միշտ մեզ հետ ես, Սոֆյան Համաձայնյան, այդ հաճելի զսպվածության մասին։ Այդ ակվարիումում, որտեղ դու լողացիր շատ ընտիր, որպես մի ձուկի հողից դուրս ելար, ամեն ինչ արեցիր, ինչ հնարավոր է, թե մի բան ըստ քեզ պակաս էր, ոնց ես գնահատում ինքդ քո ելույթը։ Ելույթը էլի կգնահատեմ լավ, բայց միանշանակ միշտ աշխատելու տեղ կա, ես էլի գիտեմ, ես գիտեմ, որ պիտի աշխատեմ, էլի ավելի ու ավելի առաջ գնամ, կփորձեմ համենայն դեպս ամեն փուլի հետ ինչ-որ նոր, ինչ-որ բան ցուցադրել, ավելացնել ամեն ինչը, որպեսզի նույն տեղում չդոփեմ։ Շնորհակալություն մեր հաճելի զսպված Ջիվան, Ջիվան Մկրտչյան, 01, քվեարկեք ակտիվ։ Խոսք Լյուդվիկ Դուրյանի, երաժշտություն Ալեքսանդր Աչեմյանի, իսկապես մոռացում չկա։ Իսկ բեմում է մեր սիրելի Անիվարձին։
Ես Գալա Համերգին, ես կերքեմ Ալեքսանդր Աչիմյանին «Մոռացում չկա» երգը։ Շատ սիրուն նուրբ երգա ու եթե ես միշտ ասում եմ, որ ուզում եմ լավ ելույթ ունենամ, հիմա ավելի շատ ուզում եմ փոխանցեմ իմ հանդեսատեսին ավելի զգացմունքային էմոցիա։ Մեզ միացել է Կանո Նահարուի Մերին, երգը շատ տխուր է, սիրո մասին է։ Երգը շատ նուրբ երգ, մոռացում չկա, դանդաղ, շատ զգացմունքային, գեղեցիկ մարմին ունի, մարմինն գծող, փայլուն, վառ։ Կարող ենք կարմիր անել։ Երգը շատ նուրբ է ու ես ուզում եմ շատ սիրուն ներկայացնեմ զգացմունքային էմոցիա։ Thank you.
Ani Varzin, moratum chka. Nik Grokhov, drakan sharzhumner ek anum, isk khoskov inch kasek? Khoskov kasem, vor shat anspasseli oren, hacheli zarmatsatsem. Arachi tan et geghetsik glkhayin subtonerov, havasar vibratoyov. Tembrov, im sirats en avazov tembra, hetovo zargatsum apret, mitesak et zargatsman zhamanak nemanatsvetsi zaynet emi zaynin, bint zaynet. Emi akanchet kanchim! Ayo. Verchum haskatsa vor hoki el unes. Որովհետեւ բացի զայնից, հա, ինձ համար շատ, որովհետեւ ես իհարկե զայն ունենալը շատ կարևոր հանգամանք է, բայց ունենալ հոգի դա ոչ բոլորին է տրված, եւ վերջի այնն որ ցենց միած ցենց հոգոցով երկեցիր քիսա զայն ցենց էլի գլխային, շատ ցենց դող անցավ ջանովս, շատ հաճելի էր։ Անի վարձի, տեսնում ես, Էգիդանին կարողացել է զարմացնել։ Իսկ արդի նույն նախադասությունը ես էի մտքիս մեջ ասել, որ ես հաճելիորեն զարմացա ամեն անգամ քո ելույթներից, ինչ որ մի բանն էի հավանում, հա, այստեղ տեխնիկաներ լավը, այնտեղ երկն ու քո պոպուշությունը, ես այս անգամ տեսա մի ամբողջական հասուն ելույթ, ինչպես Նիկը ճիշտ նկարագրեց, քո սուբտոները, քո այդ թեթև այդ նոտաները այսպես հանգիստ վերցնելը, հետո ասում էի, սպասում էի, ասում էի, տեսնեմ երկրորդ տան մեջ ինչպես է բացվելու, հետո ընդհանուր տպավորությունս կկազմեմ եւ շատ լավ տպավորություն կազմեցի եւ այո, դու այսօր ցույց տվ, ինձ միշտ պակասում էր քո հոգին, ինչ որ մի սառը բան կար, որ դա ինձ խանգարում էր, ես այսօր տեսա քո հոգին, քո նուրբ, քո համնուրբ, համպինդ եւ ինձ համար սա քո լավագույն ելույթ ույթներ եւ ուզում եմ ասել բրավո ապրես շնորհակալություն շնորհակալություն Սոժիչկա ռադես ես անեին տեսնում եմ ուզում եմ ռուսերեն խոսամ բայց չէ բայց պետք չէ մենք այնպես կամ ինքնե այստեղ սովորի որովհետեւ հեսա հայ տղայի հետ է ամուսնանալու նախագծից հետո լավ հնարավորություննա ճիշտ հայերենը սովորելու ու ես ամեն ելույթից ելույթ զգում եմ իր ակցենտը քչանում է մերսի շատ շատ սիրուն էիր փայլում էիր ու իմ ընկերները արդեն ամեն ինչ ասեցին Խաբարովս կգնանք կգնանք գնացին Խաբարովս սիրունից հետ բրավո մրա ջան ջան լավներ մեր անիվարձին դրամատրությունը սփարցացան։ Հա։ Շատ։ Դու սիրում ես սիրոն ժողովրդական բան։ Շատ, շատ։ Ես չէի ուզում, որ երկը վերջանա։ Այ։ Շնորհակալ եմ շատ։ Երկիչներ կան, որ գնում են երկի հետ։ Ուղղակի երկը սկսեց, պիտի վերջանա, գնում են։ Դու երկը բռնեցիր այդպես, մտցրեցիր կողոքին եւ բաշխեցիր մեզ։ Ես հավատում եմ քեզ։ Ես հավատացի, որ մոռացում չկա։ Այո, գեցես, գեցես։ Հայտնություն։ Спасибо, Арсен. Пожалуйста. Մոռացում չկա, ինչու՞ ես էմոցիոնալ։ Բալեսելը ասա։ Ձաձային, կարող ա սրտիկի մեջ կա արդեն։ Ես փորձում եմ միշտ զգացմունքային մոտենալ այո երկերին որ այն ինչ որ ես զգում եմ էմոցիան տեղացնեմ այո տեղացնեմ սիրուն ես իսկ հիմա ինձ ասա կարո՞ղ ես սրտիկում մեկը կա դրա համար ավելի էմոցիոնալ ես դառել չէ դերչկա մոռացում չկա մեր գեղեցկու համար քվեարկում են քերթական համարն է 0 2 անիվարձի Մի օր Լևոն Բլբուլյանն ու Արամ Սադյանը գրեցին շատ գեղեցիկ երգ Սերն անցավ Այսօր այդ գեղեցիկ երգը կատարելու է մեր չքնախ Անահիտ Ղազարյանը
Այս համերգին երգելու եմ Արամ Սացյանի «Սերնանցավ երգը»։ Մի քանդվեր երբեք ու մի կանչիր, թող մարել ուշի լույսերը։ Քեզ դուր է գալիս երգը։ Որն է ավելի շատ դուր գալիս։ Սերնանցավ։ Լավ, շատ ուրախ եմ, որ հենց այս երգը պետք է կատարեմ։ Հիմնականում երգը հիմնված է էմոցիայի վրա, պետք է կատարեմ շատ էմոցիոնալ, որպեսզի կարողանամ տեղ հասցնել ժյուրիի անդամներին, հանդիսատեսին եւ հեռուստադիտողին։ Երգը բավականին խոր է եւ էմոցիոնալ երգ է, բայց պետք է կարողանամ զգալ այդ էմոցիաները ապրեմ բեմի վրա եւ կարողանամ հասցնել բոլորին։ Իհարկե շատ ենք աշխատում, որպեսզի բացի լավ վոկալային տվյալներից նաեւ էմոցիոնալ կարողանամ տեղ հասցնել եւ հուսով եմ, որ համերգի օրը կկարողանամ։
Ապրես գեղեցկուհի, ապրես։ Եկեք նորի ծապարեք, ուզմուն կտով հաղթահարի։ Սիմֆոնիկ Եգիբյան։ Լավա, որ լացում ես, այդ նշանակում այդ էմոցիան դուրս կգա մեջից հետ։ Գիտես ինչ քեզ կասեմ, դե ես էլի եմ կրկնում, էլ բազմիցս կրկնել եմ քեզ լսելուց էլ եւ մնացածին էլ լսելուց, որ ես սիրում եմ այդ պիանոները, որովհետեւ գոռալ կարող են բոլորը, պիանո երգեցողությունը դա արվեստ է առանձին, որը պետք է մի հատ խնդրում եմ, կժպտաս։ Հա, խնդրում եմ, ժպտա։ Դու դուրս ես գալիս բեմ, ես ուզում եմ տեսնել քո լուսավոր ժպիտը։ Ես չեմ ուզում տեսնել, որ դու քեզ պարփակում ես, այդ կաղապարը չեմ ուզում տեսնել, որովհետև ես գիտեմ, որ դու էմոցիոնալ մարդ ես, դու գալիս ես, հաստում ես, այդտեղ կանգնում ես, սենց։ Ինչի։ Այդտենց ձեն ունես, այդտենց հարստություն ունես քո մեջ։ Այս եմ ուզում։ Մի խոսքով, ես ահա որ սիրում եմ եւ քո երգեցողությունը եւ քեզ։ Ես ուզում եմ դու ժպտաս, ես ուզում եմ այդ էներգետիկան տեսնեմ։ Բրավո քեզ, ապրես քո գեղեցիկ երգեցողությունը եւ հոգին մեզ հաղորդելու համար։ Լարվի։ Այո, շատ լավ է։ Ինչ զարմացնում է, գիտես, քո որ հմտությունը, որ այդ ամենա վերևի նոտաները վերցնելուց հետո այդքան սիրում պիանոները, ուզում եմ ասեմ, նոր դու էիր երգում այդ վերևի նոտաները, թե ինչպես ես կարողանում այս ամեն ինչը կառավարելով ու գալ իջնել էստեղ ու վերջում սենց հուզվել, ուզում եմ ասել քեզ բրավո, բայց գերազանցիկի այդ պատրաստվածությունը մի կողմ դիր, միևնույն է, դու ամեն ինչ ունես բեմում փայլելու համար, ապրես։ Վարդ ջան, կարելի է, չէ՞, հակադրվեմ իմ ընկերների հետ։ Մեծ հաճույքով կլսենք հակադրություն ընկերներին։ Ինձ համար դա վարպետություն էր։ Հա։ Այն իմաստով, որ այո, որովհետև երբեմն ունենք երկիչներ ունենք, որոնք որ ժպտում են, երբ որ երգը իմաստը ընդհանրապես հակառակն է։ Անահիտը, հասկանալով այդ ամեն ինչը, տրամադրված, այդ տրամադրության մեջ մտավ եւ եկավ հասավ բեմ եւ ինքը հաղթեց, հասցրեց երկի բովանդակությունը բոլորիս, խոսեց, ասեց, միայն չերկեց, այլ ասելիքով ինքը իր կատարումը հասցրեց բարձր աստիճանի, լացեց, հասցրեց ամեն ինչը։ Պարզապես կոլեգաներից ասաց այն, որ այդ կամ դու ունես մի քիչ ավելի վստահ եղի, ինքը վստահ է, ինքը վստահ է, ես ուղղակի իմ ընկերներին ներողություն եմ խնդրում, ուղղակի հրաշալի էր կատարումը եւ բովանդակային եւ ընդհանրապես երաժշտականությունը, դե չասեմ մնացած նյուանսները, ձայնը, ամեն ինչը տեղը տեղին, ես համերգային կատարում եմ համարում Անահիտի ելույթը։ Բրավո Արսեն։ Իրականում դուք ոչ թե հակացում եք իրար, այլ լրացնում եք, մի կտավի տարբեր մասեր, բարեկամներ, իսկ ինչ կասի Սովիչկա Ղուլյանը, չկաս։ Անահիտ ջան, շատ ստացված ելույթ էր, ես ուզում եմ քեզ մաղթեմ սեր, որը կյանքում չանցնի քեզանից ու անցավ լինի ու քո կարիերային կյանքում չխանգարի։ Ու տենց սիրուն շորիկի նայելով ավետ գնում ենք Զելինագրադ։ Ուր են գնում։ Զելինագրադ։ Եղեցկու հետ Զելինագրադ։ Հիմա մեր հաճույքով կլսենք նաև էմոցիաները, ինչ հիշեցիր, ինչ արեցիր։
Ճիշտ ասած չգիտեմ ինձ հետ ինչ կատարվեց, բայց ես գում էի իմ երգը ամբողջ մարմնով եւ մարմնովս դող էր անցնում եւ երգի ավարտից հետո միայն կարողացա իմ էմոցիաները ցույց տալ լացի միջոցով։ Հիմա շատ ուրախ եմ այսպիսի լավ խոսքեր լսելու համար։ Դու կքվեարկեր քեզ համար այս ելույթից հետո։ Եթե ժողովուրդը հավանի, անպայման քվեարկի քի մոգտին։ Ժյուրին, դուք քվեարկեք։ Սիրով իհարկե, այո։ Այո։ 0-3 Քվեարկում ենք Անահիտ Ղազարյանի օգտին, որ նրա սերը հանկարծ չանցնի այս նախագծում, սիրելի բարեկամներ։ Անահիտ Ղազարյան, հերթական համարն է 0-3 Բրավո Անահիտ։ Շանթի եթերում շարունակվում է ազգային երգիչ հեռուստա նախագծի թվով 5-րդ գալա համերգը։ Մենք ունենք շատ սիրուն աղջիկներ, նրանցից մեկը Թարլան Հայկուհին է։ Աշուխ Շերան, Թարլան Հայկուհին։ Այս փուլին կատարելու եմ Աշուխ Շերամի գեղեցիկ երգերից մեկը։ Թարլան, երգես հիմա։ Թարլան իմ յարը, դարդերիս տեղ ու ճարը։ Երգի մեջ նկարագրում եմ իմ սիրելի էակին, սիրահարված աղջկա մազին է երգը, և ես պետք է հնարավորինս իմ կերպարի մեջ լինեմ, որ բոլորը հավատան, որ ես սիրահարված եմ։ Այսքան։ Մենք պահում ենք իր այդ կանացի գեղեցիկ կերպարը, վերև ավելի քիփ, քարերով ներքևը, շքեղ երկար բարգույների մեջ, դեղին կանաչ։ Դեղին էլ կանաչ են, ինձ թվում է սիրուն կլինի։ Իրականում ինձ համար շատ սպասված երգ է էլի, քանի որ ժողովրդական երգ է, բայց մենք փոփոխել ենք իմ ժողովրդական գեղեցիկ երգի մեջ լինելու է ջութակի նվագակցություն։ Ջութակը նվագակցելու է մեր շատ սիրելի տաղանդավոր Նոնան, իրենից շատ շնորհակալ եմ, որովհետև շատ գեղեցիկ է նվագում։ Thank you.
Թարլան Հայկուհին։ Սոֆիա։ Ես սպասում էի Հայկուհու ելույթին, մի տեսակ վիտամին D-ի պակաս ունեի, արևային եկավ ու սաղ տեղ գցեց, մերսի, շատ սիրուն էի, շատ սիրուն երգեցիր, ու իր առետ կգնա Գելենջիկ։ Գելենջիկ! Մրոջա, մեր Թարլանի մասին ինչ կասես։ Իսկական Թարլան է, ես հուզվեցի։ Ես որ բարպեցը շատ լավ որ է անսկացի ինստվում է շատ ում։ Ես նաև գուզենայի շնորակալություն հայտնել մեր նվագախմբին, բոլոր երաժիշտներին, շատ կարևոր է բեմի վրա, երբ որ այդպես գիպնոզ ես անում, իսկ Հայկուհին գիպնոզ արեց, ինձ անձամ, ես գնացել էի ուրիշ աշխարհ, այնպես որ ինձ համար երկրորդ հայտնություն է այսօր, բրավո, գեցես։ Շնորհակալ եմ։ Երևանի դիջեր Ժորժիա նահանգ գիտնոզումը, հա։ Ուրեմն այն, որ ասում են երկիչը նաև ոսկերիչ է, Հայկուհին է։ Շնորհակալություն հայտնենք նաև մեր նոնեջկային, ով ապահովում է այն միտքը, որ այս նախագիծը տաղանդավոր մարդիկ չեն լքում, նոնջան շնորհակալություն։ Արփիար, Արփիազար։ Ես շատ լավ հիշում եմ ազգային երգիչ առաջինից ես կատարում, Անժելայի կատարմամբ, այնքան էի տպավորվել։ Ես շատ տպավորվել էի հենց այդ միջնանվագով, որտեղ քյամանչան էր նվագում, և այսօր տեսա, որ դա ջութակն է անում, և ուղղակի այսպես ընդհանրապես չէի պատկերացնում, որ կլինի ջութակը։ Ես ուզում եմ մեր երաժիշտներին, Գիսանե Պալյանին, պրոդյուսերին, բոլորին ծափահարենք այս երաժշտական տոնի համար։ Ինչ վերաբերում է Հայկուհուն, Հայկուհին միշտ գրավում է իր խաղիկներով աշուղական երգի, և այնքան այսպես շունչդ հերիքում է, որպեսի մանավանդ այսքան ձգված երգերի մեջ շունչդ այս տողից սկսել, մի հատ այս խաղը անել, հետո ավարտել այն մյուս տողի մեջ, այդ շունչդ այնքան է քեզ հերիքում, երբեք շնչի պակաս չունենաս, երբեք։ Մոշնալի։ Այո, ես ուզում եմ քեզ շատ մեծ հաջողություններ մաղթել, ապրես։ Հարմոնիկ Եգիբյան։ Հանուտա դու չեր հոմանիշներ ես։ Ես էլի լևիտացիայի մեջ է ենք է, չգիտեմ, ամեն անգամ Հայկու ելույթների ժամանակ ինձ մոտ հենց ոտքերս կտրվում են հողից, մինչոր ուշ տեղ եմ ընգնում, սենց թավշա տեմբրը, մանր մելիզմները սիրուն, ճիշտ ընտրված իրա երկը, կատարումը, եթերային շորիկը, չգիտեմ, ինչը ասեմ, ախր նույնիսկ եթե ինչ-ո մի բան նում էլ թերանաս, մի հատ ժպտաս։ Յոթերորդ երգի։ Այո, վերջ։ Շնորհակալ եմ։ Գայում, մա, բրավո։ Գեծես, մի կեգիդան։ Այսքան գեղեցիկ խոսքեր լսելուց հետո, Թարլանս, դու գոհ ես ինքդ քո կատարումից։ Ոչ այնքան։ Ինչու, ինչը քեզ չհերիքացրեց։ Երևի լարվածությունը, երևի, որ ես գիտեմ, թե ոնց ավելի լավ կարող էի կատարել, երևի իմ ուզածով չէր։ Բայց ժյուրին գոհ է, իսկ հեռուստադիտողը մեկ ժամ ունի քվեարկելու անմիջապես մեր գալա համերգից հետո, 04 համարին մեր Թարլան Հայկուհին է։ Լուդվիկ Դուրյան, խոսք, երաժշտություն Ալեքսանդր Աթյոմյանի, անցնում ես նազով ու հիմանակ անցնի Վարդգես Կլարկ Ալեքսանյանը այս բեմում։ Այս համերգին երգելու եմ Ալեքսանդր Աճեմյանի «Անցնում ես նազով» երգը։ Երգին ծանոթ չէի, երբ ընտրությունը կատարվել էր, բայց առաջի նոտաներից, երբ լսեցի, հասկացա, որ իմն էր, սպասվում էր ինձ, երբ ես պետք է այդ երգը երգեի։ «Անցնում ես նազով» երգի։
Դու եկար եւ հերվից գարուն եկան եւ սարեր եւ ձորեր գարուն հական Քո երգելու ամենամեծ առավելությունը դա քո էներգետիկան է ավել լավ է դու երգես ինչ որ մի նոտա չվերցնես քան թե ամբողջ երգը լարված լինես ավել լավ է դու երգես գազ հասնես այդ նոտան չվերցնես քան թե դու ամբողջ երգի ընթացքում քո լարվածությունը ճիշտ ես երգը շատ ուրախ երգ է գալասեն իսկ պարային երգ է ես դեռ հանդես չեմ եկել այդ ժանրի մեջ այդ ամպլուա դեռ հանդես չեմ եկել Վարդգես ինչպես միշտ լինելու է գլամուր ես իրեն պատկերացնում սպիտակ պիջակով արի հասկանանք սևով կամ արծաթով բայց ինքը մեկը իր ռետրո կերպարը մենք պահում ենք ամեն դեպքում իմ համար էլ է շատ մեծ փորձ այս ինչ պետք է որ կատարվի դեմի վրա իմ համար էլ է մեծ մարտահրավեր Սանը հետը խոսացինք, որ բեքեր կարելի է ունենալ։ Զգացմունքային տեսանկյունից, քան որ լիրիկա չկա, երգը ավելի է բարթանում տեղ հասցնելու տեսանկյունից, այսինքն այն զգացմունքները, որ լիրիկ երգերի մեջ, հենց խոսքերը այդ զգացմունքները հասցնում են հանդիսատեսին, բայց քան որ երգը մի քիչ ավելի ուրախ է, երգը ուրիշ էմոցիաներ է պարունակում, պետք է այդ էմոցիաների մեջ էլ կարողանաս այդ մատուցես երգը։ Սևուկ մասով անցնում ես լասով ինչ կապույտ են աչերը դու սևուկ մասով անցնում ես լասով դու ծաղկաց Եկար եւ հեռվից հավքեր եկան եւ դաշտեր ու ձորեր գարուն հական Սարից իջնող քամին մազերին քո ձուլվեց եւ իմ հոգին ջահեց կարոտից քո բուսվեց Սարից իջնող քամին Չերդ դու սեփ
դուսե դուսե վուկ մասով անցնում ես նազով ինչ կա բույդ են աչերած դուսե վուկ մասով անցնում ես նազով դու ծաղկած իմսե դուսե վուկ մասով անցնում ես նազով ինչ կա բույդ են աչերած դուսե վուկ մասով անցնում ես նազով դու ծաղկած իմսե Vai, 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 ուշադիր մեր, մեր վարդ ես, ինչ սիրուն ծաղիքներ, այդ մեկ ում համար ես պահել, վարդ ես. Տոմայի. Տոմայի, հեքատարի, կլարկը կեզ ծաղիկա բերել, շատ լավ մեր ելույթը, շատ կլարկ էի. Տոմա ջան, նա ինչեր են անում մեր հեքը։ Ձերդ գերազանցիք։ Մի գնա, Տոմարի մոտ։ Էլ ուր գնամ։ Հասկանում ես, մարդը, չի գիտենք աշխատում, ա չի աշխատում, որտեղ աշխատում, այդ ծաղիկա բերում։ Բա։ Իսկ մարդկա չկա։ Շնորհակալություն, Կլարկ, շատ հուզված է, Տոմա խոսքը չի գտնում։ Ես չի գիտեմ, ես, գիտես, ես մտածել եմ, որ ես երգը իմ մասին ա։ Բնականաբար, իհարկե։ Բնականաբար ծայրից ծայր քո մասին ես սիրելիս։ Ինչ սիրուն է նա չերը, դակա բույդ մասով, անցնում ես նասով, դու ծաղկած իմսեր, դու ծաղկած նասով, անցնում ես նասով, ինչ կա բույդ է նա չերը, դու սևուկ մազով, անցնում ես նասով, դու ծաղկած իմսեր։ Բրավո։ Շնորհակալություն։ Ապրես, Վարդգես։ Շնորհակալություն, Վարդգես։ Սոֆիա, այս երեխուն տանում եք բոլոր քաղաքները։ Բոլոր քաղաքները։ Տոման, ոնց ասաց, ես էլ մտածում էի իմ մասին այս երգը, բայց Վարդգեսը երգում էր ու նայում էր արփին, ես էլ խանդից մեռնում էի։ Դու չգնացիր, տվեր։ Չէ, գնաց։ Մեկ ա գնում ա։ Արի մի հատ էլ Սոֆիչկա ենք երգում։ Դու սևուկ մազով, անցնում ես նազով, ինչ կա բույդ են աչերը։ Դու սևուկ մազով, անցնում ես նազով, դու ծաղկած իմսե։ Այ Վարդգես, այ Վարդգես։ Հասկանում եք, մարդ պիտի այնպես երգի, որ յուրաքանչյուր իր մտածի, որ դա իր մասին ա երգում։ Կեցես, Տոմա։ Լավ ասեցի։ Պորտը տեղը դրեցիր, սիրում ես։ Խրճիր ծիտիկ։ Ձեր ծիտիկ։ Սեր։ Գնացինք։ Սոֆիա, բացի նրանից, ում էր նվիրված երգը և խանդի տեսարաններից, ընդհանուր կերպարը դուր եկան ձեզ։ Շատ, շատ ինտելիգենտ է, Ձերի Դիվիժենյան, շատ սիրուն, արդեն ինքը իր կերպարը ստեղծել է։ Մուտքից սկսած լավ նայեմ։ Սաղ գծած, վերջի ծաղիկներն էլ շատ տեղին իր ջենտլմենսկի ժեստը արեց, էլ ինչ եք ուզում։ Էլ բան չենք ուզում, արդի, ամբողջ երկ վայելեցիր, Սոֆայիցս առար նազը, մազը, հազը, և կեզնով արեցիր Վարդգեսի ամբողջ երկը, գո ես։ Շատ, չգիտեմ ինչ ասեմ, մի հիշում եք մեր մանկության ժամանակ խաղեր կային, որ չգիտեմ ինչ էր կոչում այդ կերպարը, որ բոլոր խաղերի մեջ, որ կողմը հաղթի, մեկը միշտ բոլորի կողմից միշտ լինում ա, չեմ հիշում ինչ են ասում։ Դու ոնց որ ես կուզեմ ազգային երգիչում այդ կերպարն ես, ով դուրս գա, չգա, դու միշտ լինես, որպեսի մեր ժպիտները տեղը լինի։
Այսինքն, ինչքան դուրս գան, դու միշտ լինես, որովհետև Տիտուշի հետ այնք, հա, բայց ինձ չեմ ցանկանում։ Այդ չի հիշում, ինչ էինք ասում այն ժամանակ։ Որովհետև դու ունես մի մաներա, ժպիտ, մոտեցում, ինչ որ մի կեցվածք, չգիտեմ ինչպես ասեմ, որ Վարդգեր ջան, ես ուզում եմ, որ դու անպայման շարունակես, այ տես էս ոչ ինչքան սիրուն քեզ ասում է, կարող ես թարմ նոր ինչ որ մի բան անել, ես շատ ուրախ եմ, որ դու այս նախագծում կաս, ասում եմ, ուզում եմ, որ միշտ լինես, իսկ Վերջին նոտայի համար ոչինչ կներենք, ամենավերջին ապրես։ Ինչ հետաքրքիր, նոտայից վերցրել են դեր ինչ-որ մի հատ, հա՞։ Չի հիշում ինքը արդեն։ Հեքիաթային նիկ, ասա։ Չկտար ես ակամ։ Վակոին, Վակո եմ ասում, ինչու՞, որովհետև ես իրան Վակո գիտեմ, որովհետև սոցկայքերից ես իրան մինչև այս նախագիծը արդեն գիտեի։ Ինչ էր անում սոցկայքերից։ Կավերներ էր երգում, եւ ինչ եմ ասում այդ ամեն ինչը, որովհետև այդ կավերներից հիմա ինձ մի հատ մեծ էվոլյուցիա է ապրել, ու այդ ամեն ինչը եղել է այս բեմի վրա ու մարդկանց աչքերի առջև, այսինքն մարդիկ տեսել են ոնց է զարգանում, եւ վոկալը հիմա ինձ ցա որ միքստով է սկսել երգել, այդ միքստը զարգացնում են շատ երկար ժամանակ։ Ես ոնց որ Վեգասում լինեի, նայեի Michael Bublé-ի ինչո մի համերգ կամ San Remo-ում լինեի, դուել մեկ իտալացու է, մեկ Nat King Cole-ին էր նման, մեկ իտալացու էր նման, մեկ Frank Sinatra էր, ինձ շատ է դուր գալիս, ինձ ամեն ինչն է, և մատուցումն է դուր եկել, և քո արտիստիզմը, գործիքավորումը, երգի ընտրությունը, երգելա ոճը, երգելա ձևը, այդ վերջին նոտան ի՞նչ նոտա։ Ինչ չեք հիշում։ Ես չես չեմ լսել։ Տենց բան չի եղել։ Հա, տենց բան չի եղել, մեր գեղեցկուհիները բնականաբար ծաղկացրեցին այս խնջույքը։ Չեմ ծափահարենք նաև Քարլանուհիներին, մեր Անին ու Հայկուն, շնորհակալություն Վարդգեսին աջակցելու համար։ Մրո ջան, երկի մեջ կատարման մեջ ամենակարևորը էներգիա է։ Են երկը ինքը էներգիա է, եթե էներգիա չլինի երկի մեջ, ուրեմն ինքը ընդհանրապես ավելի լավ է չլինի։ Վարդգեսը մտավ էներգիայով և սկսեց բաշխել այդ էներգիան, որ իր մեջ կա բոլորիս, երկի միջոցով, ոճի միջոցով, շատ ոճականեր, թե երկեցողության առումով, թե ընդհանուր տեսքով, թե իր արտիստիկ բահվածքով, խաղով, խաղում էր երկի հետ, այն ինչ որ շատ-շատ երկիչներին չի հաջողվում խաղ անել երկի հետ, որ կարողանաս հասցնել տեղ, կեցես, բրավո, ես ուղակի հիացած եմ, շատ լավ է։ Այսքան գեղեցիկ խոսքեր ժյուրի անդամների կողմից, ինչ գնահատական ունես ինքդ, Վարդգես։ Չգիտեմ, դեռ էմոցիաները պատել են, չեմ կարող հասկանամ։ Դեռ ոչ մի բան չեմ գիտակցում։ Այդ վերջնական նազը գտել ես քո կյանքիում երկում էիր։ Ոչ, դեռ փնտրում եմ, դեռ չեմ գտել։ Այո։ Եվ դա կարող եք լինել դուք, սիրելի հեռուստատողներ, ձեզնից յուրաքանչյուրը։ Դրա համար եթե ուզում եք այս հեքիաթը շարունակի իր կեցվածքով նազ նվիրել ձեզ, ապա պետք է քվեարկել շատ, շատ ակտիվ 05 համարին։ Վարդգես Ալեքսայան։ Ես ու Ֆորշը եմ Պետրի Արամի համար ունենք շատ գեղեցիկ մի երգ, որը կոչվում է Ռեքվիեմ, այսօր մենք դա կլսենք ազգային երգիչ նախագծի ընտիր մասնակից Հարություն Մարգարյանի շուրթերից։ Այս գալամերգին երգելու եմ Ֆորշի և Արամեն Պետրի համատեղ ստեղծագործությունը Ռեքվիեմը։ Եթե այսօր լիներ երեք, ես կասեի ինձ կներեք, լավ, արի բարձրանա, դրա համար ներքևից վերցրեց։ Այնտեղ անընդհատ մոդուլյացիաներ ա վերևը բարձրանում, մենք իհարկե չենք անի տենց, որովհետև դուետ ա երկու հոգով ա երգված։ Երգը ինքնին շատ խորիմաստ երգ է, երգը կատարելիս ինձ թվում է պարտադիր է հասկանալ ինչի մասն ես երգում։ Ես կասեի ինձ կներեք, երևի ամբողջ կյանքի վերլուծությունն է և շատ գեղեցիկ ստեղծագործություն է։ Հարթը երգելու Ռեքվիեմ այդ երգի համար լեդ եմ մտածել ու դրա համար ուզում եմ, որ անպայման այս ապակիներով ջարդված սրտի
էֆեկտը մենք ստանանք։ Նախ շնորհակալություն եմ հայտնում, որ այս երգն այս վստահվել մեր բոլոր մասնագետներին։ Երգի մեղեդային փոփոխություն չի արվել, բայց մեզ միացել է շատ աղանդավոր թավ ջութակարուհի Մաշան, ու ավելի է գեղեցկացրել մեր երգը իր հնչյուններով գեղեցիկ։ Երգը կփորձեմ ներկայացնել այնքանով, ինչքանով որ ես եմ վերապրել իմ այս 25 տարիների ընթացքում, ու հուսով եմ ճիշտ կմատուցեմ և կհասցնեմ մեր հանդիսատեսին։ Ես կապրեի դանույն մտքով ու իմ կյանքի խոսքով երեք Եթե այսօր լիներ երեք Եթե այսօր լիներ երեք Ես կասեի ինձ կներեք Երկել եմ կամքն ինչպես որ կամք Ու կյանքը իմ դարձել է երկ Եթե այսօր լիներ երեք Կտավ մեր կող ինչ հրաններ Եթե այսօր լիներ Հարություն Մարկարյանի կատարման։ Կերցես, հարություն։ Արքի ջան, Արքի։
Մի քիչ թող հետ գամ նոր հարց։ Չէ, ես ուզում եմ միանգամից էմոցիաները լսել։ Որովհետև մինչև վերջին ծափը ես դեռ ընկալում եմ երգը։ Ամենաշատը, որ ինձ գրավեց, այս երգով լինի, թե այլ երգով լինի, դա քո թավշյա տեմբրն է, որ այսպես միանգամից գրավում է մարդկանց, և այս երգի մեջ ուղղակի փայլեց քո տեմբրը, հատկապես ամենասկզբի ավելի խոսքային հատվածներում, և ես մտածում եմ, որ ուղղակի ես անընդհատ կլսեի այդ հատվածները քո թավ տեմբրով, այս երգի մեջ դու փայլեցիր, ապրես։ Շնորհակալություն։ Փայլեցիր, ինչպես քո սկավանդակը զարդարող հայելիները։ Նիկ Էգիբյան։ Դե երգը անգիր գիտեմ, մեր Ավետն է հեղինակել խոսքերը, բնականաբար սենց այս կարգի գինյալնի բաները Ավետի, այո, արժանի չեն, այս ուրիշ բան։ Ահա, ինձ սկիզբը շատ դուր եկավ, ինձ շատ դուր են գալիս քո ներքևի նոտաները, օբերտոնները, դիապազոնային այդ ներքևում անընդհատ երգեցողությունը, այդ ծանր մի հատ ռոքային տեմբր ունես խրպոտ, որ ինձ շատ դուր է գալիս ու շատ ավելի հոգեհարազատ է։ Կեսից ես եթե ճիշտ զգացի, ինչ որ բան փոխվեց քո մեջ, կամ բառը մոռացար, կամ չգիտեմ, նոտա մոռացար, ինչ որ բան եղավ մեջտեղից, այդ է ինձ մենակ խանգարել։ Թե այն, որ դու պրոֆեսիոնալ երգիչ ես, բացարձակ ոչ մի կասկած, այն, որ բեմական ես, այն, որ վստահ եմ կքվիարկեն քո համար, ևս մեկ անգամ ոչ մի կասկած, և հորդորում եմ իհարկե վերջիվերջո քվիարկել ձեր բոլոր սիրելի արտիստներին։ Քեզ շնորհավորում եմ, բրավո քեզ, շատ գեղեցիկ կատարում, գեղեցիկ երգ, գեղեցիկ բեմադրություն։ Շնորհակալություն, Արսեն։ Ընդհանրապես երգը, հատկապես նման խոսքերով երգերը ապրեցնող են, բայց շատ կարևոր է, թե այդ փոխանցողը ով է և ինչ ձևով է կատարում, որ այդ երգով ապրեցնի, ապրեցնելով երգը նաև մեզ ապրեցնի, այդ գաղափարով, այդ մտքով, որը պարունակում է, այդ երգի մեջ պարունակվում է, լիքը միտք կա, որը որ ինձ համար շատ կարևոր է, խոսքը շատ կարևոր է, երգեցողության մասին խոսք չկա, կներեք ինձ շատ, թող կանայք և աղջիկները ներեն, բայց տղավարի ես երգում, ինձ շատ է դուր գալիս, շատ, որտև տղան պիտի տղավարի երգի, կարծում եմ ավելի շատ ծաղկանք։ Նորից կրկնեմ, որ workshop-ի ժամանակ ես քեզ ընտրել եմ ու չեմ սխալվել, հələ մի բան էլ ավել, գեցես։ Շնորհակալ եմ շատ։ Ռուլյան։ Ջան, քո բարերը ոնց կարա այն վատը լինեին, շատ սիրուն կատարում, շատ լավ մատուցեց Հարութը, ու ուզում եմ այդ ընդ սիրուն իրա կերպարով վերցնենք ու գնանք Սամարա։ Սամարա, որտեղ ապրում են սուրովի հայեր։ Շնորհակալություն։ Ինքդ գոհես կատարումից, Հարություն ջան, ինչ վերապրեցիր ընթացքում։ Դժգոհ չեմ գալ, ես հենց ասեմ։ Հա, շատ լավ է։ Հարությունի համար քվեարկում ենք, հիշելով նրա հերթական համարը, 06։ Հարություն Մարգարյան, չթողնեք վաղվա, այսօր, մեկ ժամ հետո համերգից, Հարություն Մարգարյան, այս երգը կատարել են հազար հոգի, հազար կերպ, հազար հոգով, լսենք մեր Անի Խառատյանին, Սայաթովա Բլբուլի հիտ։ Այս համերգին կատարելու եմ Սայաթնովայի ամենագեղեցիկ ստեղծագործություններից մեկը։ Այն բլբուլի հիթը միա դանցնենք։ Բլբուլի հիթ լացի սելի, վարդի նման թացի սելի,
stop. Ակորդները կփոխենք, կարգավորենք, որովհետև մի քիչ ակորդներ կան, որոնք որ դիսոնանս է։ Շատ ջերմ հուշեր ունեմ այս երգի հետ կապված, դեռ մանկությունից է։ Այս երգը ինձ ուղեկցում, միշտ մայրիկս դաշնամուրով նվագում էր, ես երգում էի, ու մեր ընտանեկան հավաքույթների մի մասն է այն կազմում, երբ մենք հավաքվում ենք որևէ առիթով, միշտ մայրիկը նվագում է, ես երգում եմ, ու շատ ուրախ եմ, որ արդեն այսօր կկատարեմ մեծ բեմից այն։ Երկի խոսքերի միջոցով նշվում է, որ չկա քիզի նման, քիզ նման դու ես ան նման, այս բարերով նա գովերքում է իր սիրած աղջիկան, իսկ հույս ունեմ, որ ես էլ իմ երգով կգովերքեմ մեր հայ աղջիկներին։ Ես իրան պատկերացնում սենց երկու կտորով հագուստով, ավելի վառ գույներով էս պատկերացնում, ավելի մեղմ, սև ու վառ։ Առաջին անգամ եմ կիթառով այն կատարելու, միշտ դե նշեցի, որ մայրիկի հետ էի երգում դաշնամուրով, այսօր արդեն կիթառով, որը էլ ավելի է և ուրախացնում և պարտավորեցնում ինձ։ Խարատյան, ինչ բլբուլը կտրի արդյոք մեր արդին երգից հետո։ Նախ շատ սիրուն ես Անի ջան, եկեք բարձր ծափ արենք, որովհետև իսկապես շատ սիրուն է Անին։
Անիի մասին միշտ լավը կարող եմ ես ասել, որովհետև իսկապես այնքան սիրուն տեմբր ունես, շատ սիրուն, ամեն ինչ ունես փայլելու ամենամեծ բեմերում եւ հայկական, ժողովրդական կամ ընդհանրապես հայալեզու երգը ամենասիրուն ձևով ներկայացնելու։ Դու ընտիր ես Հայրը տնտիր, մայրը տնտիր, դուն ընտիր, Հայրը տնտիր, մայրը տնտիր, դուն ընտիր, Հայ Եվրոպայում, Հայ Սևակ, ականջդ կանչի, այո, այդքանը կարող եմ ասել, իսկ դու շարունակիր զարդարել ամենատարբեր բեմերը ապրես. Գեցես, շնորհակալություն արդիկ, մեր վարպետն ինչ կասի Բլբուլի հիթի մասին. Ես կասեմ ամենաբարդ խնդիրը երգչի համար երգել այն երգը, որը բավականին տարածված է, լսած է ականջներին, այո, բոլորս գիտենք, ամբողջ մեր հայ ժողովուրդը գիտի Բլբուլի հիթ երգը, Սայաթ Նովայի համարյա բոլոր երգերը եւ մնացած մեր աշուղների։ Անի, քո կատարումը հայերեն է, այսինքն, այո, արժի ծափահարել, հայերեն ես երգում, ընդհանուր հնչերանգը, որ դու երգում ես, հայերեն ես երգում, ծիրանագույն ես երգում, ծիրանաբույր ես երգում, դրա համար ես քեզ շնորհակալություն եմ հայտնում, հրաշք կատարում ես։ Մերո, այսօր Բաքո Բլբուլը առանձնահատուկ լավն է, դեր արժանի շնորհակալություն։ Կրասավիցը Մայա Սոֆիա, ուր ենք գնում մեր Բլբուլի հիթի հետ? Կեմերովա, Մոլչով Կեմերովա։ Կեմերովա են գնում, Անի ջան, ինչի որտեղից ես մերցում մեր քաղաքները, Ռուսաստանը մեծ է ու մեր հայրը ամենտեղ կան, փորձում ենք հասկանալ որտեղ ինչքան հայ կա, գնալու ենք ստուգենք Կեմերովայում հենց Անի Խարաջանի հետ։ Անի ջան, կարևորը ժամանակակից համու հոտ ու չփչացրիր երգը, ինձ շատ դուր եկավ, շնորհակալություն Սոֆիա։ Նիկ ջան, Նիկ, առաջներին շատ եմ սիրում քո տեմբրը, որը որ այդ մեծո սոպրանոն ժողովրդական երաժշտության մեջ ինձ համար շատ ավելի ընկալելի, ընդունելի, հաճելի է, քան սենց շատ բարձր տեմբրներով երգում են ժողովրդական գլխային ձայնով, որը որ ինձ համար, ես նախ ընտրում եմ քո տարբերակը մատուցման, տեմբրային եւ առհասարակ քո ինստրումենտալ վիճակը, հա, որ դու ինքդ քեզ ակոմպանիմենտ ես անում, շատ շատ կոկիկ, շատ նուրբ, շատ զուսպ, սենց բանկա մեջ է, և կեցվածքիտ մեջ, և ձայնիտ մեջ, և կատարումներիտ մեջ, որը որ ինձ շատ հոգեհարազատով ինձ ժպտեցնում է, իսկ այդ ամենակարևորն է, վստահ եմ բոլորին է դա ժպտեցնում։ Մեկ էլ մի բան ասեմ, այն տեմբրները, որտեղ ես եմ ցածր տեմբր, ու այն տեմբրները, որոնք որ, այո, իրականում որ խոսում, սենց պետք է խոսեմ, կոնսերվատորիա ավարտած մարդ եմ ու չգիտեմ ինչի է սենց ստացվել, որ սենց բարձր եմ խոսում, բայց ես բասո պրոֆունդո եմ իրականում, օպերային դասարանն եմ ավարտել, ու ցածր ձայները յուրահատկությունն են, երբ որ շատ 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 է գործիքավորումը, մենք չենք լսվում, մեզ ուտում այդ ձայնը։ Ես սիրում եմ, երբ դու ինքդ քեզ ես ակոմպանիմենտ անում, ու այդ եթերային ամբողջ ձայնը, տեմբրը, տոբերտոններդ գալիս են առաջ, սենց եթերային վիճակ է ստեղծում, ես դա կարող եմ ժամերով լսել։ Քեզ բրավո, շնորհակալ եմ քեզ շատ եւ սպասում եմ ավելի նոր կատարումներին։ Շնորհակալություն ունի բոլոր անդամներին, իսկ դու ինչ կարծիք ես քո ելույթից, Անի ջան։ Ելույթի մասին փորձեցի հաճիկ ստանալ իմ երգից, մնացածը արդեն կլսեմ, նոր կասեմ։ Ավելացումներ ունես մեր կիթառով աղջկա հերթական համարն է 07 եղեք արդին քվեարկով, որ Անի Խարաջյանին տեսնենք հաջորդի ազգային երգում։ Այս ռադային ամենագեղեցիկ երգերից մեկը կոչվում է Քամիներ, հեղինակն է Սուրեն Կնյազյանը, իսկ դեմում է Սամվել Մալոյանը։ Այս համերգին կկատարեմ Անդրեի Քամիներ ստեղծագործությունը։ Ես
Երկը իր մեջ պարունակում է բավականին լուրջ դրամատիկ թեմա եւ ես մաքսիմալ փորձում եմ նենց անեմ, որպեսզի այդ բոլոր զգացմունքները փոխանցեմ հանդիսատեսին։ Քանի որ նոր ենք լավացել, բավականին դժվար տրվեց երկը, քանի որ դեռ մի փոքր ազդեցություն իր թողել էր հիվանդությունը, եւ մենք փորձում ենք շատ մեծ ուժեր գործադրելով վերջնական ապաքինվենք, որպեսզի կարողանանք կատարել եւ նորմալ ներկայանալ համերգին։ Դեռ վերջնական չեմ ապաքինվել, բայց հուսամ, որ մինչև համերգը վերջնական կապաքինվեմ եւ ճիշտ կկատարեմ երգը։ Հոսքեր նորից կասեր։
մասին լսի։ Ավել Մալոյան։ Շատ ուրիշ է։ Ես Սամվելը արդյոք առաջացրեց քամի Սոֆիչկա քո բազմազբաղ հոգում։ Անպայման, ու Սամվելի բարի պարս ու անգելսկի դեմքին, որ նայում եմ, ուզում եմ իրար հետ գնանք Արխանգելսկ։ Արխանգելսկ։ Մերսի, շատ սիրուն էր։ Արդի, հասավ քեզ։ Մի բան ասեմ, սենց Սամվելի հետ այնքան էր հուզվում ինքը, ես էլ հետու հուզվում էի ու մի տեսակ սենց ինչ-որ սենց թիթեռնիկներ էին վատվատում, իսկապես այդպես իր հետ հուզվում էի, նույնիսկ այնքան է զգացվում քո հուզմունքը, ինչքան էլ դու փորձում ես քո ժպիտով կոծկես, նույնիսկ զգացում ա, որ լսում ես, որ մոդուլացիան ճիշտ մտնես, այդ դեմքիդ դայլ է երևում, որ ականջով լսում ես, բայց շատ լավ է քո լսողությունը, որ շատ լավ է, որ դու այդքան, այսինքն ուշիմ ես երգի մեջ, երբեք չպետք է ուշիմությունը, զգուշությունը կորցնել երգի մեջ, որովհետև դու գիտես, թե ինչ պետք է հաղթահարես, ուր պետք է տանես և ինչպես պետք է ներկայացնես, բայց դու ունես մի սիրուն տեմբր էստրադային, որին մենք բոլորս շատ կարոտել ենք, բոլորս կարոտ ենք, որովհետև մաքուր էստրադա, ես այնքան հաճիքով եմ լսում, այն ժամանակ մեր Ավետը կփաստի 2000-ականների սկզբերի այդ երգերը, այո, այնքան կարոտով եմ անընդհատ սպասում, հատկապես քեզնից լսելու, քո անուշ ձենով, քո անուշ կատարումով, հուզվի, ոչինչ, քեզ տիրապետի անցիր, սա մրցույթ է, սա հաղթելու մրցույթ է, չեմ ուզում շատ հաղթել բառնել, ասել, որովհետև դուք արդեն հաղթել եք, այլ ուզում եմ քեզ շատ-շատ մեծ հաջողություններ մաղթել ու անպայման ուզում եմ քեզ տեսնել հաջորդիվ, ապրես։ Շնորհակալ եմ շատ-շատ։ Շնորհակալություն արդի, երաժշտական Տիտանիկ, Էգիբյան։ Լավ, վերջ։ Սամվել ջան, լավ է բնականաբար, որտեվ այս 12-13 հոգուն ընտրելուց արդեն գիտենք, որ լավ էր նեիք, բնականաբար բոլորդ էլ հաղթացեք։ Եղեք լակոնիկ։ Այ, լինեմ լակոնիկ, գիտեմ, որ այդ սուպտոներ ունես, գիտեմ, որ ֆորտեները ունես, դիապազոնը ունես, լավն է, ամեն ինչ դու բարի ես, լավն ես, սաղ լավ, ամեն ինչ լավ է, այո, Արխանգելա։ Արսեն։ Սամվել ջան, իրականում իսկապես շատ-շատ հուզմունք կար քո մեջ, քո կատարման մեջ, ես ինքս էլ հուզվեցի, որովհետև քո այդ ամբողջ էներգիան այդպես հավաքել էիր, որ մի քիչ սուսպ լինես, քո մեջի էներգիան շատ ավելի շատ էր, քան այն ինչ որ դու ցույց տվիր, բայց ես կարծում եմ, որ դա շատ ճիշտ է, շատ ճիշտ է, որովհետև այս պահին դու այդպես ես զգացել, ինչքան էլ դու հուզված լինես, մեկ է, քո զգացումը տվյալ պահին ընդհանուր այս մթնոլորտը, ինչ որ քեզ տելադրում է, դու պիտի տաս դա, եւ դու որովհետեւ ավելը կարող է վնաս լինի տվյալ դեպքում, բայց դու շատ խելացի, ինչպես Արփին ասեց, ուշիմ, շատ խելացի կարողանում ես տեղ հասնել, թե քո տեմբրը, ձայնային այդ գույնը հասնել տեղ, նաև նույն ժամանակ իմաստավորումը երկի։ Շնորհակալություն։ Գեցեք, շնորհակալ։ Մերսի շատ։ Դու ինչ կարծիք ես համիներից քեզ։ Կկրկնեմ իմ անցյալ խոսքերը, երբ որ ես ասում եմ, որ ինչպես միշտ գոհ չեմ, միշտ գոհ չեմ լինում, եւ այս անգամն էլ բացառություն չի։ Գոհ ես։ Իհարկե։ Անդիրա։ Քո դժգոհությունը միշտ ես վերում է հասնում է ամենայն դեպս այստեղ ու դու մնում ես նախագծում, դրա համար ինչքան դժգոհ լինես, այդքան լավ։ Իսկ իմ հրաշալի եւ գոհ հանդիսատեսը 08 համարին կքվեարկի, որպեսզի մենք բարի հրեշտակայինը լինին մեր բեմում։ Սրտի մասին խոսակցություններ, Սամոս, սիրտը ազատ է։ Իհարկե ազատ է։ Ազատ է։ Քրեարկությունները ապահովում են աղջիկներ, ովքեր ուզում են իր սիրտը զբաղեցնել հենց իրենցով։ Ակտիվ եղեք, որ Սամվելի սիրտը կարողանա մինչև վերջ ասելիքը ասի։ Ճանապարհում ենք Սամվել Մալոյանին։ Հաջողություն։
Նայմա կգա և իր ձայնով կարաչացնի այստեղ ժողովրդական մշո գորանի Արսեն Զաքարյան! Kamin kukasov kamin, yara sanzi hovkani. Yara hovkani, isk at Martina surcha, kajer matni. Khmek ya vayelik. Համաձայն լեգենդի գինին հայտնաբերել է այծը, ով խմել է այդ անուշաբույր ըմպելիքը և արփել։ Հենց արփած այծի լեգենդի հիման վրա էլ ստեղծվել է կապրայե գինին։ Արտադրված է Հայաստանում միմիայն հայկական խաղողից, պահպանելով գինեգործության հնագույն ավանդույթները։ Եթե դու ազգասեր ես, ուրեմն հաստատ լսում ես ազգային երգեր, իսկ եթե դու երջանիկ ես, ուրեմն հաստատ վայելում ես չոքսի վաֆլե կոները, կրեմով և խրտխրթան վաֆլե գնդիկներով։ Իդեպ, կոների մեջ կան խաղալիքներ պատրաստված ճապոնական ռետինից։ Համ խաղալիք, համ շոկոլադ, համ նոր հավաքածու։ Իդեպ, շուտով դուրս կգա հերթական հավաքածուն։ Չոքս, շոկոլադ և ավելին։ Կանանց տոների արդիվ հաճելի նվերները և զեղչերը ձեզ են սպասում VLV սրահում։ Կատարեք 79,000 դրամ և ավել գնումներ, մասնակցեք տոնական անիվին և շահեք պարտադիր նվեր, VLV բոլորի համար։ Այս համերգին կկատարեմ Մշոգորանի ժողովրդական երգը։ Նայ, մենք ունենք երկու տարբերակա Մշոգորանի, որ պետք է երգեիր, ու հաջորդ համերգին մտածում ենք իր հեղինակայինը։ Էդ մշո դաշտ կսին հինք հարիր կեղեր։ Բոլերո ոչի մեջ է լինելու գործիքավորումը, այսինքն սկզբից սկսելու եմ ես ակապելա ու այդպես քիչ-քիչ գործիքները միանան։ Գնացինք, դա բացել։ Քանի որ երգի բառերը տները շատ են, տարբեր կատարողներ վերցրել են տարբեր մի քանի տուն, օրինակ, ու երգել են։ Մենք մի քիչ շատ ենք վերցրել տները, փորձել ենք ստանանք, սկզբից պատմում եմ Մուշի մասին, այդ դաշտերի եւ այլնի, ու վերջում, երբ որ կուլմինացիոն հատվածն է գալիս, այդտեղ գաղթի մասին է եւ այդպես երգը մնում է այսպես օթի մեջ ու այդպես ակապելայով վերջանում է։ Երգի կուլմինացիան լինում է այն տան վրա, որտեղ պատմում է գաղթի մասին, ընդեղ ասում է, որ Ալաշկերտ, Մանասկերտը ելան ու գացին, Մուշ ու Բուլանուխ նստան ու լացին, այսինքն այդ գաղթի 15 թվականի գաղթերի մասին է, եւ իմ նախնիները եկել են Ալաշկերտից, ու իմ համար շատ այսպես պատկերավոր է այդ ամեն ինչը, քանի որ մեր պապիկը պատմել է այդ ինչպես են եկել, ինչպես են Արաքսը անցել, ոտքով եւ այլն եւ այլն, այդ պատկերները միանգամից գալիս է իմ առաջ, եւ կարծում եմ բեմից էլ կկարողանամ այդ էմոցիաները այնպես զգամ, որ կարողանամ հանդիսատեսին ներկայացնեմ այդ ամեն ինչը, ինչ որ ես փոքր հասակից լսել եմ ու իմ մեջ տպավորվել է։ Էդ մշո դաշտ կսին հինք հարիր գեղե, Էդ մեղրակ էդ կսին հիվնդի դեղ է։ Yeah.
Հաշոտ որանիով Արսեն Զաքարյան մեր մեզ հետ։ Ողջույն Արսեն, ողջույն բարեկամ։ Արփի ջան, ասա։ Օրինակ ինչի ես։ Ես սիրում եմ, որ Արսենի երգից հետո դու հուզված խոսում ես։ Ես էլ եմ սիրում, եւ պիտի ասեմ, որ Արսենի ձայնի մեջ ես տեսնում եմ այնքան մեծ հայկականություն, չգիտեմ, պատմություն, Կոմիտաս, հայ երգ, հայ ոգի, շատ ինձ էսպես պարուրում է այդ ձենը, շատ հայկական է, եւ Արսենի ձենը այն ձայներից է, որ ես կարող եմ ակապելլա լսել, իսկ ես ակապելլան շատ դժվար է եւ ամեն ձայն չես կարող ակապելլա լսել, ես դա կարող եմ լսել, երկար լսել, եւ օրինակ խորհուրդ կտամ երգել Կոմիտասի Արորն ու Տատրակը, Արսենը դա հրաշալիքը երգի։ Ինչ վերաբերում է այս կատարմանը, շատ հետաքրքիր մոդուլացիաներով այսպես անցար մինչև վերջ, տեսա թե պիանո, թե ֆորտեները, ինձ համար դու մնում ես Արսեն Զաքարյան, ապրես։ Վարպետ, իրականում եթե նկատել եք, ես ոչ մի ձև սկզբից մինչև հիմա չեմ անդրադառնում որոշ հարցերի, որոնք որ արդեն մեր բոլոր երիտասարդները անցել են, եկել հասել են այս փուլին։ Ես անընդհատ անդրադառնում եմ բովանդակությանը, բովանդակությանը եւ էներգիային։ Շատ կարեւոր միտք, որ այս երգի մեջ կա, թվում է, թե երգը շատ փոքրիկ է, բայց ինչքան փոքր է, այդքան դժվար է երգել։ Շատ դժվար է փոքր երգերը երգել, որտեղ մեծ երգերը ինքնին արդեն տեղ ունես գնալու եւ այլն ցույց տալու, ինչ որ բաներ։ Դու կարողացար ասել, որ մեր մշոդաշտը 500 գեղ կար եւ մեղրակետը հիվանդի դեղ էր։ Սա շատ կարեւոր է։ Ինձ համար օրինակ հասցրեցիր այդ միտքը, որի համար ես քեզ շնորհակալ եմ։ Կեցես։ Շնորհակալություն արպետ։ Սոֆիաս։ Սևանա, աչիային ուր եք տանում։ Կա մի հատ փոքր, բայց Մոսկվային մոտիկ քաղաք Օբնինսկ։ Օբնինսկ։ Կգնանք Օբնինսկ։ Դեղ ապրում են լավ հայեր։ Գիտես Սավետ ջան, այդ 20 տարուց ավել, որ ապրում եմ Մոսկվայում, այդ պակասը կար, ես շատ հայկական երգեր կա, որ չէի լսել, այս երգը այդ երգերից էր, ու ես ուրախ եմ, որ նախագիծը ինձ տալիս է հնարավորություն ոչ միայն հայերեն ճիշտ խոսալու, այլև հա, այդ ամեն ինչը կողքից նայելու ու ընկալելու, ու մերսի քեզ Արսեն ջան, որ շատ սիրուն քո տեմբրով ու արփին ճիշտ ասեց, հայի հոտը գալիս է, մերսի։ Շնորհակալություն Սոֆիա ջան, ֆիլհարմոնիկ եկի ջան, գտա։ Արսեն ջան, ես շատ ցած ճակատին ասող եմ, ասեմ, որ սա երկրորդ անգամն է, որ ես քեզ կենթանի տեսնում եմ բեմի վրա, առաջին անգամ երգում էիր Սարի աղջիկը Անդրեի տարբերակով, այնտեղ ինձ չէիր տպավորել, այսինքն ես պակաս եզ գում, որովհետև երևի այդ տարբերակը շատ էստրադային է քո համար, իսկ քո ձայնը մի քիչ ավելի սարերի ձայն է, որ կանգնես Սարի գագաթին ու մի հատ տոնց գորաս։ Այսօր իհարկե շատ ավելի ուրիշ մակարդակի վրա կատարեցիր, թե ինտերպրետացիաներ լավը հարվածայիններով սկսվող, թե քո այդ մոդուլացիաները, վերջը շատ դուրս եկա, որովհետև էլի այդ պիանոներին անդրադառնանք, շատ բարդ է լայն նոտաներից հետո վերադառնալ եւ վերցնել պիանոյով ինչ որ նոտա, իհարկե առաջին նոտատ մի քիչ հարցական էր, բայց մնացածը շատ ավելի ճիշտ էր եւ փակեց են մնացածը, կարծում եմ մի քանի տարի հետո կդառնաս Սևակ Ամրոյան 2, որտեղ քո տեմբրի մեջ ես լսում եմ Սևակ Ամրոյան ու Անդրե մի քիչ այսպես ինչ որ խառնված իրար հետ, այդպես։ Շնորհակալ, շնորհակալություն մի Արսեն, ինքը քո կատարումից ինչ կարծիք ես, տպավորեցիր քեզ քո մեջի քննադատին, եթե կա այդպեսին է իհարկե։ Միշտ ինչ-որ տեղ կա իհարկե, երբեք գող չեմ լինում, որովհետև միշտ ինչ-որ տեղ լինում այդ, չգիտեմ, որ բեմ ես բարձրանում, լարվածություն կլինի եւ այլն եւ այլն, միշտ են, որ ամենա մաքսիմալը 70%-ն է, որ կարողանում ես ներկայացնել, կարծում եմ կարողացա
65% ներկայացնեմ։ Մնացած 100%-ը որ պիտի ապահովի, 09-ը համարին քվեարկում եք Արսեն Զաքարյանի օգտին, որպեսզի նրա հրաշալի հայեցի կատարումները վայելեք ազգային երգում։ Արսեն Զաքարյան, 09-ը։ Արի Թոմա ջան, ո՞նց անցավ, սիրելիս։ Շատ լավ։ Լավ, անցկացվեցիք, Թագուի։ Հրաշալի էր, հրաշալի ելույթներ էին, հրաշալի կատարումներ, հրաշալի ձայններ, և ես ուղղակի ըմբոշնում էի այսօրվա երեկոն, ի տարբերություն ոմանց, որոնք Եվրոպայում անելիք չունեն։ Այո, որոնք Եվրոպայում այդ հնարավորությունը չունեն տեսնելու, լսելու մեր տաղանդաշատ երիտասարդների։ Այո, Թոմա ջան, որ խնդրեմ քո Թագուհու շուրթերից կհնչեցնես մեր սիրելի քվեարկության կանոնակարգը։ Այո, բգո, տուր քեզ, բգո տվեք ինձ, բգո տվեք Թագուհուն։ Եվ այսպես ելույթներն ավարտված են։ Հաշված ռոպեներ անց կսկսվի քվեարկությունը։ Թիմի Վիվասել MTS-ի Յուքոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 44-49 կարճ համարին, նշելով նախընտրած մասնակցի հերթական համարը։ Յուրաքանչյուր հեռախոսը համարից հաշվելու է 1 ձայն։ Կարող եք նաև քվեարկել ազգային երգիչ նախագծի և Շանթի պաշտոնական Facebook-յան և Instagram-յան էջերից։ Խնդրանք քվեարկողներին, քվեարկել կայք էջին չի նշանակում նամակ գրել, ձեր նամակները մնում են անպատասխան և քվեարկությունը համարվում է անվավեր։ Վերջին անգամ հիշեցնեմ, որ քվեարկությունը կսկսվի ծրագրի ավարտից անմիջապես հետո և կտևի ընդամենը ուշադրություն 1 ժամ։ Կեցես, շնորհակալություն բդով, Թագուհի, դուք հիասքանչ չեիք։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում գեղեցիկ համերգի համար, շնորհակալություն բոլոր մասնակիցներին, շնորհակալություն մեր գործընկերներին, գլխավոր գործընկերն է Նորդուն խանութների ցանցը, եվրոպական ջուբ, ապրանքանիշի բարձր ծածկողականությամբ ներկերով։ Մեր գործընկերն է VLV էլեկտրատեխնիկայի խանութների ցանցը, որը հանդիսանում է աշխարհահռչակ բրենդների Sony, Samsung, Toshiba ընկերությունների պաշտոնական գործընկերը Հայաստանում։ Շնորհակալություն Արսեն Գևորքյանի տղաների ոչային սանրվածքի համար, ինչպես նաև Մարիան Նղարիբյան գեղեցկության կենտրոնին գեղեցկուհիների վարսահարդարման համար։ Գեղեցիկ զարդերի համար շնորհակալություն ենք հայտնում Նուար խանութ սրահին։ Այս խանութ սրահում ներկայացված են ավելի քան 15 հայկական ծագմամբ զարդերի ապրանքանիշեր, այդ թվում Կատրամիդե, Նարեկացին, Ագուլեցի, Դեֆրանկ, Բաբո, Լուիսիկ, Դեֆե Պրոջեկտ և այլն։ Այսու հետ ազգային երգիչ հաղորդման ամբողջական թողարկումները կարող եք դիտել Շանթ Digital TV-ի ավելվածի տեսադարան բաժնում, եթերային թողարկումից անմիջապես հետո, անվճար տարբերակով դիտելու համար հարկավոր է միայն ներբեռնել ավելվածը հեռախոսի, պլանշետի կամ հեռուստացույցի մեջ և գնացնել Շանթ Digital TV-ի, ներբեռնեք և դիտեք ձեր սիրելի հաղորդումները։ Անձամբ շնորհակալ եմ Դամա Twin, Թումանյան 26, Դալմա և Երևան Մոլ իմ հագուստի համար, ոտքից գլուխ, շնորհակալություն գեղեցիկ դամատային տեսքի շրիխների համար։ Իհարկե շնորհակալություն մեր բենդին, Արմեն Զամուկաշվիլի գլխավորությամբ, շնորհակալություն։ Հարգելի հեռուստացույցող, մենք կրկին հեռանում ենք ձեզ թողնելով շատ բարդ ընտրության առջև, նրանց ճակատիկ գիրն այլևս ձեր ձեռքերում է։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօրվա համերգից հետո նախագիծը լքելու է ոչ թե 1 մասնակից, այլ 2 մասնակից։ Այնպես որ սիրելիներս ուշադիր եղեք, քվեարկեք, որովհետև ունեք ընդամենը 1 ժամ։ Քվեարկում ենք իհարկե սրտով, հոգով և մտքով, արդյունքները կամփոփենք հաջորդ գալա համերգի ընթացքում։ Հետ հաշվարկ։ 3 2 1
քվեարկությունը սկսված է։ Քվեարկեք, մեկ ժամ ունեք դեռ, իսկ մենք ձեզ ասում ենք կհանդիպենք։